parcurgă vostru în Iisus Hocun. Amen. Գիտենք, որ եկեղեցին Հիսուսի անվանակոչության տոնը նշեց, Սուրբ Կարապետի տոնը, եւ ինչու մենք հետևում ենք եկեղեցուն, որովհետեւ շեղումները մեզ կարող են այլափել դուրս բերել. Ինչպես ամբողջ Աստվածաշունչը ծննդոցից մինչև հայտնություն կարմիր թելի նման տարեց տարի գնում է, տարիների ընդմիջում չկան, ինչու, որովհետև Աստված մեր աչքից իր սկսած օրից չի ուզել ոչինչ գաղտնի պահի, որ հանկարծ մեր թշնամին շեղումներ ուզենա էլի մտցնի, մենք շուտ գրկի ընկնենք, այդպես էլ եկեղեցական կարմիր թելն է գնում, շատ կարևոր է, որ մեր եկեղեցու պատմությունը իմանանք, մեր եկեղեցու փորձառությունը իմանանք եւ շատ ոգևորվենք մեր անցյալի հիշողություններով, որովհետեւ մենք երկինք, որ հավաքվենք, դառնալու ենք Աստծո ամբողջական ընտանիքը, այլ կիսատ պրատվաներ չի մնալու, Քրիստոսը երկրորդ անգամ գա ու ինչ անի, սահմանափակի մարդկային կյանքի տևողությունը երկրի վրա, մենք գիտենք, որ երկու ուղղությունով են գնալու մարդիկ, մեկը Աստծո արքայության ճանապարհով գնացողները վերջնականորեն պիտի Աստծո արքայական թագավորական տիրույթում իրենց ավիտենականությունը անցկացնեն, մյուս դասակարգի մարդիկ, որ մերժել են Աստծո գերակայությունը իրենց կյանքում, չեն ընդունել Աստծոն որպես սկիզբ, որպես ամեն բանի մեջ տիրակալ, ամեն բանի մեջ ամենակարող թագավորի, իրենց հավիտենականությունը անց են կացնելու Բելիարի թագավորության մեջ, որը Աստված Բելիարի ու իրեն հետևող չար հրեշտակների համար էր պատրաստել, բայց մարդը հոժարական իր ազատ կամքով ընդունելով նրա իշխանությունը պիտի գնա նրա հետ հավիտենապես տարապելու։ Այսօր կարդանք, ինչպես եկեղեցու ընթերցանությունն է մեզ հիշեցնում, առաջին Տիմոթեոսի առաջին գրքից 1-11 համարները, ու տեսնենք ինչի մասին է խոսում Աստծո խոսքը այսօր մեզ։ Փառք լինի ամենազոր Աստծուն, ամեն։ Պողոս, Հիսուս Քրիստոսի առաքյալ, մեր փրկիչ Աստծո եւ մեր հույսը եղող Քրիստոս Հիսուսի հրամանով, Տիմոթեոսին, հավատով իմ հարազատ որդուս, շնոր, ողորմություն եւ խաղաղություն Աստծուց մեր հորից եւ Հիսուս Քրիստոս մեր Տիրոջից։ Ինչպես քեզ աղաչեցի Եփեսոս մնալ, երբ ես Մակեդոնիա էի գնում, որ պատվիրես մի քանիսին օտար ուսմունքներ չսովորեցնել եւ չնայել առասպելների ու ազգահամարների, որոնք վերջ չունեն, որոնք ավելի վեճեր են պատճառում, քան թե Աստծո հաճելի շինություն, որ լինում է հավատով։ Իսկ պատվիրանի գլուխը սերն է, սուրբ սրտով, բարի խղճմտանքով, անկեղծ հավատով, որոնցից խոտորելով ոմանք փուչ խոսքերի հետևից գնացին, օրենքների վարդապետ լինել ուզեցին, բայց իրենք չեն հասկանում, ինչ որ խոսում են, ոչ էլ այն բաները, որոնց վրա պնդում են։ Այդ գիտեք, թե օրենքը լավ է, եթե մեկը այն օրինավոր կերպով գործադրելու լինի, բայց այս թող իմանա, թե արդարների համար չի օրենքը, հապա անօրենների եւ անհնազանդների համար, անբարիշտների ու մեղավորների, անսուրտների ու պիղծերի, հայր ու մայր դառնողների, մարդասպանների, կորնիկների, արուագետների, մարդ գողացողների, ստախոսների,
սուտ երթում անողների եւ թե ուրիշ որևէ բանի որ հակառակ է ողջամիտ վարդապետությանը որը համաձայն է երանելի Աստծո փառավոր ավետարանին եւ որ ինձ հանձնվեց ով է գրքի հեղինակը Պողոս Առաքյալը այս ամենը հանձնվել է Պողոս Առաքյալին ում միջոցով եկեղեցու միջոցով մենք գիտենք որ եկեղեցին Հիսուսը հաստատագրեց ու ինչ արեց երկինք համբարձվեց մենք Հիսուսի համբարձումով մի ուրախ բան ունենք որ երկնքում Արարիչ Աստծո եւ մարդու մեջ տեղում ունենք հավիտենական միջնորդի եւ բարեխոսի։ Այլապես ինչ կպատահեր մեզ հետ։ Բոլորս միայն դատապարտություն կստանանք։ Ու մենք տեսնում ենք, որ այս նյութը եկեղեցին կարդում է Հիսուսի անվանակոչության օրվա առիթով։ Ինչ էր Հիսուսի անվանակոչությունը։ Երբ էին երեխային անուն դնում։ Հիսուսը ծնվեց, ինչպես Աստված դեր Աբրահամի, մեր հավատի հայր եղող Աբրահամի մեջ, թլպատության ուխտով ինչ արեց, ուխտ կնքեց, որ սրանից հետո Աբրահամը, Աբրահամ չպիտի կոչվեր, հապա պիտի կոչվեր Աբրահամ, ինքը պիտի լիներ հավատի հայրը եւ ուխտի նշանը թրպատությունն էր եւ Աբրահամին ինչ պատվիրեց Աբրահամի համար դեռ Աստված խոստումի սերունդ ինչ էր տվել Իսահակին բայց ասեց քոտան մեջ եղող անգամ ծառաները ինչ անեն մտնեն այս ուխտի մեջ Ինչի էր Աստված այդքան վստահ Աբրահամին իր տան ծառաներով, իր տան մեջ եղող անգամ աղախնուս ծնված որդով Իսմայելով բոլորին թլպատության հրավիրում, որովհետև Աստված Աբրահամին փորձել էր ու վստահ էր եւ վկայեց որպես ամեն բանի կանխակալն իմացող Աստված ու ասաց, որ դու Այնպիսի մի մարդ ես, քո բոլոր սերունդներին կսովորեցնես իմ օրենքները, ճամփաները ու պատվիրանները։ Եվ մենք տեսնում ենք, որ Աբրահամը դեռ հավատի հայր, որ դեռ չէր էլ կոչվել, ինչ էր շատ իմաստուն մարդ էր, եւ անգամ ինքը իր տան մեջ, երբ հովտին ազատագրելու համար գնաց պատերազմելու գերի վերցնողների հետ, ասում է 350 ծառա կրթված ծառաներ մենակ տարավ իրա հետ ահա թե ով էր Աբրահամը եւ ինչու է բաները սուրբ գրքում շեշ տվել է մենք հենց այնպես չպիտի որթե գրվենք Աստծոն մենք հենց այնպես չպիտի դառնանք Աստծո տնտեսությունը եկեղեցին անդամը Մենք պարտավոր ենք մեր հասարակության համար լավ բան անելու։ Սա մեր պարտականության մեջն է մտնում։ Եվ Աբրահամը, լինելով Աստծոն հետևող մարդ, իր հետևանքն էր թողել իր ամբողջ շուրջ բոլորի հասարակության վրա։ Եվ մենք տեսնում ենք, որ այս թեման Մենք եկեղեցին կարդում է այնպիսի մի ժամանակ, երբ մենք պիտի խոսենք Հիսուսի թլպատության ուխտի մասին։ Հիսուսին բերեցին տաճար, հին ուխտի օրենքը կատարվեց, որպես մարդու, Իսրայելացի որպես նրա վրա թլպատության նշանը դրվեց, եւ ինչ ասեցին, անունը պիտի Հիսուս կոչվի։ Այսինքն, եթե բոլոր բառերը հայերենով ասենք, պիտի ասենք անունը պիտի փրկիչ դնենք։ Չէ՞։ Եվ դրվեց։ Բայց մենք գիտենք, որ Հիսուսը եկավ եւ նոր ուխտի հիմքը դրեց։ Ու մենք մկրտության ուխտով ինչ ենք անում,
մտնում ենք Հիսուսի հիմնած նոր ուխտի տնտեսության մեջ։ Դրա համար հիշում եք մկրտության բանաձևը, որ այնտեղ գրված է, նա է, չէ, եթե ճիշտ եմ տեսնում։ Մկրտվել եւ արդարանալ։ Ինչու է բանաձևը եկեղեցին կարդում է, ի՞նչ է նշանակում մկրտվել եւ արդարանալ։ Երբ մենք Աստծո հետ ուխտի մեջ ենք մտնում, Աստված իրավաբանական մի մեծ փաստարկ է մեզ ասում։ Մեզ ասում է, դուք արդարացված եք։ Ինչ է նշանակում։ Եվ հիշում եմ, որոշ ժամանակ առաջ մի սերտողության ժամի, ու շատ եմ սիրում այս անկեղծ զրույցները, որովհետև մեր անկեղծ հարցերով մենք անկեղծ պատասխանների կարժանանանք ու կգտնենք ճիշտը։ Մեկը ասեց, բայց այդ երեխաները ի՞նչ են արել ախար, որ մենք մկրտելով նոր պիտի նրանց արդարացնենք։ Չէ՞ որ բոլորս ասում ենք, անմեղ երեխա։ Ի՞նչ են արել։ Մենք բոլորս պիտի հիշենք Սուրբ Գրքի միուս ճշմարտությունները, որ երեխան մեզանից մեղքն է ժառանգում, և մեղքը որտեղից մեզ, որ մենք ժառանգաբար մեղքը փոխանցում ենք մեր երեխաներին, կամ ինչ է նշանակում մեղք։ Մի քանի անվանումներ կարող ենք տալ։ Աստծո կամքից դուրս ամեն արարք մեղք է։ Համաձայն եք, թե ուրիշ բանաձև տանք։ Եթե համաձայն եք, սա համարենք մի ճշմարտություն։ Բարին իմանալը ու չանելը մեղք է։ Հա՞։ Օրինակ, որը կարող եմ բարին համարել ու չանեմ, դա մեղք կլինի ինձ։ Ամենապարզ բանը, փողոցում մեկի ոտքը սոթ է տվել, ընկել է ցեխաջրի մեջ։ Ես նայում եմ, մտածում եմ, չէ, թանկ շորերս եմ հագել, կարևոր տեղ եմ գնում, հանկարծ ցեխաջուրից քաշեմ, այդ ցեխաջուրը իմ վրա է թռնի, թող մեկը դրանով զբաղվի, ես գնամ։ Արարքս մեղք է։ Ինչու Աստված առաջինը ինձ հանդիպացրեց։ Ես ում հույսով եմ թողնում ինձ վերապահված գործը, արդեն բարի սամարացու առակից պարզ է։ Եվ մենք մկրտության ուխտով, որ Աստծո հետ մտնում ենք ուխտի, Աստված առաջի բանը, որ անում է, մեր մեղքերի թողություն է շնորում։ Անգամ այդ մեր անմեղ կոչած երեխաները մեղքից են ազատագրվում, և մեղքը մեր մեջ մտավ, մենք Աստծո կողմից արարվել ենք որպես բացարձակ մեղքի ձեռք արարածներ, բայց ազատ կամքով արարվածներ։ Եվ ամենաառաջինը Աստված է հարգել մեր մեջ մեր ազատ կամքը։ Եվ որ մենք փորձարարաբար իմանանք, Աստված իրական մեզ ազատություն է տվել մեր կամքի գործադրման մեջ, օրինակը բարին ու չարը իմանալու ծառն է, որ Աստված ասաց, ամեն բանից կերեք, բարին ու չարը իմանալու ծառից մի կերեք, եթե ուտեք, ինչ կլինեք, կմեռնեք։ Այսինքն տեսեք, բարի ու չար, առաջին անգամ չարի հիշողությունը կա, և մարդուն ազատ կամքի պայման է տրված, հավեր ժապտի, եթե չուտես, չպիտի մեռնես, ու մարդը ինչ արեք, խախտեք Աստծո դրած պայմանը։ Մեկը եկավ, իրենց համար խորթ էր, եթե մասամ պարտեզի բնակից չէր, որովհետև արդեն Սուրբ Գիրքը գրում է, դաշտի գազաններից օձ է եկավ, եթե մասամ պարտեզից դուրս գտնվող դաշտից օձ է եկել, մտել է եթե մասամ պարտեզ, ինչ է անում, խոսում է մարդկային լեզվով, և մարդուն թելադրում է հարց ու փորձ անելով, եթե ուտեք, ինչ պիտի լինի, ինչ չպիտի լինի, հետո չէ, դուք Աստծո նման կլինեք ընդամենը։
Մարդու կամքը առնչվեց լուրջ փաստարկների։ Առաջինը, որ ինքը չի մտածում, ախր Աստված ինձ ասել ա մի կերիշ գործունը։ Գարթակղվեց հետևյալով. Կլինեմ Աստծո նման։ Երբ ես ուզում եմ մեկի նման լինել, ուրեմն նրա էության, բնության, ամեն հոգու, մտքի, մարմնի, բոլոր էությունները պիտի ունենամ, չէ՞։ Ինչ է մարդու ուզածը, ես այևս չեմ լինի Աստծոն ենթակա, կլինեմ Աստծոն հավասար։ Պարզ է։ Եվ մյուս բանը, որ ինքը առանց երկար բարակ մտածելու, իմ ազատ կամքով Աստված ինձ ինչ է սահմանները, ինչ է դրել, ես ինչ եմ անում, կերավ։ Եվ Սատանայի թելադրանքը կատարելով մեղքը, որ Աստծո կամքի շեղում է, մեղքը, որ ինչ է, բարին իմանալն ու չանելն է, մարդը արեց։ Եվ տեսեք, ինչ գիտենք, որ սերընթական արդեն մտավ իր սերունդների մեջ։ Ամենաառաջի մարդու արարքը մեզ վկա։ Երևի խեղճ Եվան, որ Աստուծ լսել էր, քո սերունդը պիտի ջախջախի օձի գլուխը, կնոջ սերունդը, չէ՞։ Մտածես, թե այս հենց իր սերունդն է, եւ կջախջախի այդ օձին, հակառակը տեղի ունեցավ իրենց արածի ամենավատար մեղքերից մեկն էլ իրենց որդին գործեց, դարձավ եղբայրասպան։ Եվ մենք տեսնում ենք, մինչև Նոյի ջրհեղեղը մարդկանց մեղքերը շատ տարատեսակների էին վերածվել, հա՞։ Անգամ Նոյի ջրհեղեղի մասին, որ կարդում ենք, ոնց որ Սողոմոն իմաստունն է իր գրքերում նշում, որ հոգին չունեցող ինչ էր, արարածներ։ Ինչ ա նշանակում հոգին չունեցող։ Հոգին ամբողջապես մեռած էր մարդկանց մեջ, հոգու մասին չէին էլ ուզում մտածեին, մենակ Նոյին չէին ծաղրում, որ ինքը տապանն էր սարքում ջրհեղեղից փրկվելու, ամեն տեսակի Աստծո դեմ չարություն գործում էին, և դրա համար Աստված որոշեց մարդկության վերջը տար։ Հազար ու մի տեսակի մեղքեր եղավ Աստծո մեջ, մարդու մեջ, և մենք իս նորածին մանկանը, որպես մեզնից մեղքը ժառանգած, մեղքի պատիժը իր վրա ունեցող մեկի, տանում ենք մկրտության։ Ոչ մեկը ձեր հավատալիքի հետ չխաղա, ոչ մեկը ձեզ չապացուցի, թե ինչ է հասկանում երեխան, որ դուք նրան տանում ու մկրտում եք։ Ինչ է հասկանում երեխան, որ մենք նրան կերակրում ու հոգում ենք։ Երեխան, ոչ մի երեխա ծնված օրվանից ես չեմ լսել, որ ծնողներից կամ կողմնակի մարդկանցից պահանջեն, ինձ խնամեք, կերակրեք, հոգացեք, բայց ինչու ենք հոգում այդ երեխաների համար։ Ուզում ենք ապրեն, ուզում ենք կյանք ունենան, չէ՞, ուզում ենք վտանգներից հետ պահենք։ Այդպես էլ մկրտությունը հոգու վտանգ է պարունակում իր մեջ, և մենք մկրտելով ուզում ենք երեխային ինչ ներգործությունից ազատագրենք, Սատանայի ներգործությունից, ու շակարթում ենք ազատվել դևերից, սրբվել մեղքերից ու ծառայել Աստծուն։ Եվ ես, մենակ ես, իմ լսած օրինակներով, շատ դեպքեր գիտեմ, թե այդ մկրտությունը այդ երեխաների կյանքում ինչ բժշկություններ է գործել, ինչ կյանքի ապահովություններ է ապահովել։ Եվ հեշտ չեմ մոռանում մի ավետարանական, բողոքական քարոզիչի տարիներ հետո գլխի ընկածը, ասում եմ, մենք ինչ ահավոր սխալներ գործեցինք, հետևանքների մասին չմտածելով,
Մենք երեխային չենք մկրտում ու դարձնում եկեղեցու անդամ։ Ու իրեն ասում ենք, կյանքդ եկեղեցու հետ կապիր, եկեղեցու մեջ դու կյանք կունենաս։ Եվ նա չի հասկանում, ինչի ինքը գնա այդ իրեն խորտ եկեղեցում որդեգրվի, ով է այդ եկեղեցին իր համար։ Բայց ես այդ պատիվը միայն մեր եկեղեցուն էլ չեմ վերագրում, որովհետև ընդհանրական եկեղեցու դավանանքն էր, որ գրվեց։ Ինչ անել, մկրտել, և մանուկ հասակից մկրտել։ Ես հեշտ չեմ մոռանում, որ նոր-նոր ավետարանը կարդում է, ես էլ մի քանի բաներ խառնեցի, մի օր մորս մոտեցա, ասեցի, բայց ես ինչ եմ հասկացել, որ դուք ինձ մկրտել եք։ Ասեց, մեր համար հեչ կարևոր չէր քո հասկացողությունը, քո ըմբռնելու կարողությունը, որովհետև մենք քեզ մկրտել ենք, որ դառնաս եկեղեցու անդամ, և մինչև չափահաս ժամանակ, եթե մեռնես, դու երկին գնաս որպես Քրիստոսի եկեղեցու անդամ, ոչ թե պատահական մի ստեղծագործություն, իսկ չափահասությունից հետո արդեն քո մեղքը քո վիզը։ Շատ լուրջ մարդիկ հասկացել էին իրենց դավանանքը, հասկացել էին, որ երեխային, եթե իրենք պարտավոր են մարմնի մտքի խնամքը հոգալու, առավել պարտական էին հոգու խնամքը տանելու, նրան մկրտելով, դարձնելով եկեղեցու անդամ, մինչև չափահասությամբ նա իր ուխտը Աստծո հետ անձամբ կնորոգեր, ինչով ապաշխարությամբ։ Տեսեք, մեր հավատամքի մեջ ինչ է նշված։ Իմի մկրտություն, ապաշխարություն։ Եվ ցավով պիտի ասեմ, որ մենք Հայաստանում անգամ եկեղեցիներով իրար չհարգող ենք։ Առիթ եմ ունեցել դուրս գալու, առիթ ենք ունեցել դրսի եկեղեցիների հետ շփվելու, և այդ դավանանքի հարցը շոշափել ենք։ Ո՞նց եք դուք ընկալում իմի մկրտություն, ապաշխարություն։ Եվ բարեբախտաբար շատ եկեղեցիներ հասկացել են, որ եթե մարդը մկրտված է, դա ուխտ է Աստծո հետ, և պետք չի միջամտել։ Երևի շատ-շատերը չեք հիշի, որովհետև հեչի նման երկու տասնյակ կա, որ այդ կինը մահացավ, ուսուս չուհի էր։ Մի օր սրտի ցավով ասեց, արդեն 5-րդ անգամ եմ մկրտվել, բայց սրտիս մեջ խաղաղություն չկա։ Ինչի է խաղաղություն բառը շեշտում եմ, որովհետև տեսեք, Պողոսը Թիմոթեոսին իր հավատով եղող որդուն ինչ է ասում, շնորը, ողորմությունը և խաղաղությունը Աստծուց մեր հորից ու Քրիստոս Հիսուսից թող լինի քեզ հետ։ Այս խաղաղությունը Սուրբ Հոգին ա տվողը։ Դրա համար մենք մարդկային մտքով ինչեր անենք, չենք կարող վաստակել այն, ինչ որ Աստված է մեզ տալու։ Ինչու՞, մեր ձևերով չի, որ Սուրբ Հոգին կգա ու մեր մեջ կբերի համապատասխան խաղաղությունը։ Բոլորի սապացույց գործ կառաքելոցի Սիմոն Մոգը, որ տեսնում է, ինքը մոգ է եղել, հիմա քրիստոնյա է դարձել, բայց այս առաքյալները բաներ ունեն, որ ինքը չունի։ Բաներից է զուրտ, որ առաքյալների համար մեկ անգամ մեկ է դանելը ու շվարել էր։ Ինչ էր, Աստված մեր ձևերով խապշ չի ընգնում, գա ու իր եղածը բերի մեզ, հապա մեր սրտի խորքերը գիտի, մեր ուղն ու ծուծը, մեր սիրտն ու երիկամն է քննում։ Եվ այս սիրտ, երիկամ, ուղ, ծուծ քննող Սուրբ Հոգի Աստվածը այսօր իր շատ պարգևներից ու շնորներից մեզ հետ է պահում։ Ինչու՞, Սիմոն Մոգի նման չարաչարը կօգտագործենք, որովհետև մենք քայլ չենք անում Աստծո ուզած
սրբության համապատասխան կյանքը մտնելու եւ Սուրբ Հոգին Աստված լինելով համապատասխան պարգևներն ու շնորներն էլ մեզ չի տալիս։ Համարձակ բաներ եմ խոսում։ Այո, շատ համարձակ բաներ է, բայց ես շատ համարձակ էլ խոսում եմ, որովհետև իրականությունն եմ խոսում։ Մարդու համարձակությունը պիտի կորի միայն այն ժամանակ, երբ ինքը դիմացինին ինչ է անում, զրպարտում է, բամփասում է, չարախոսում է, բայց եթե իրականությունն է կատարվում, ինչ պիտի անի, պիտի խոսի։ Ինչի համար։ Եթե այսօր դու գնաք ես տեղից, գոնե մեկիդ կյանքը փոխվի, ես շատ գոհ մնացած կլինեմ։ Իմ մի օրը առիթ պիտի լինի մեկի կյանքի դրական փոփոխության, եւ Աստված ինձ մեծ վարձ կտա։ Ինչի՞։ Աստծո ծրագրի ամբողջական նպատակն է, որ մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը մարդիկ լսեն իր խոսքը, դառնան իրեն, անկեղծ դարձ ունենան եւ փրկություն գտնեն։ Ու տեսեք այստեղ ինչ է գրված։ Առաքելը ասում է. «Քեզ աղաչում եմ Եփեսոս մնալ, երբ ես Մակեդոնիա էի գնում, որ պատվիրես մի քանիսին օտար ուսմունքներ չսովորեցնել»։ Երբեմն հենց այսօրվա աղջիկը վկա, երևի շատ շատերի մտքով պիտի անցնի, «Էս ի՞նչ մարդիկ են, էս ո՞վ են կանգնել են Աստծո ու մարդու մեջտեղում, չեն ուզում մարդիկ առաջ գան»։ Այո, երբեմն մենք պիտի կանգնենք այդ սուրբ տեղում, ամեն պղծություն իրավունք չունի իր ուզած ձևով Աստծոն մոտենալու։ Այսօրվա որպես եկեղեցու տնտեսություն մեզ է տրված, եւ մենք նախնի եկեղեցու նման մեղքին ոչ պիտի ասենք, ջանքի մեջ միշտ ինչ պիտի լինենք, ուժեղ լինենք, թուլացիր չլինենք, մեր կյանքի փոփոխությանը նայելով ուզենանք օշնվենք Սուրբ Հոգու շնորներով ու պարգևներով, և միշտ ձերծ մնանք օտար ուսմունքներից։ Ինչ են այս օտար ուսմունքները։ Չնայել առասպելների, ազգահամարների, որոնք վերջ չունեն, որոնք ավելի վեճեր են պատճառում, քան Աստծո հաճելի շինությունը, որ լինում է հավատով։ Նայենք մենք հայերս էլ, մեզ ու գյորը Աստվածներ ենք հորինել։ Անահի, Վահակ, շնչում էր քթերից ծուխեր դուրս գալիս, Անահիտը ինչ ուզենար կաներ, պտղաբերության Աստվածներ, ինչու եմ սա այստեղ շեշտում, Եփեսացիներն էլ էին մեր խելքին, մայր իշխանություն էր, կինը, որ զավակ էր բերում, տղամարդիկ պիտի այդ կնոջը գլխներին դրած մանած էին։ Այնինչ, մեր Աստվածը արարելով ինչ արեց, կնոջը դրեց ամուսնուն օգնական։ Եվ ներկա սերունդի շատ տանայք էլ, մտածելով, որ «Էս ինչ անհավասարություն ա, ո՞նց թե ամուսինս ինձ իշխի»։ Էդ ո՞վ ա էդ իմ անխել ամուսինը, որ իմ նման խելոք կնոջը իշխի։ Ինչ են անում, դառնում են իշխաններ։ Եվ ինչ է լինում, քանդվում է ընտանիքը, քանդվում է։ Կամ տղամարդիկ մտածում են, «Դե հա, այս ամուսմանալը մոդա է, մեկին էլ ես եմ բերել դրել իմ կողքը, լավ կինա թող խելքը գլուխը հավաքի, իրեն էլ պահի, ինձ է»։ Մեր արարող Աստվածը ոչ մի տղամարդու հրաման չի տվել, մեկին գնաբեր դիր կողքը, թող իրեն էլ պահի, քեզ էլ։ Աստված հատուկ տղամարդուն գլուխ դրեց, և կնոջը օգնական։ Տեսեք, չեմ ասում ոտեր, օգնական։ Եվ միայն ընտանիքը ամուր կմնա այս ձևով, բայց Սատանան
մինչ Քրիստոսն են, Քրիստոսից հետո են, անընդհատ ուզում է աստվածային ստեղծագործության օրինաչափությունը խախտի ու մենք վնասները կրենք։ Եվ մենք տեսնում ենք, որ ամեն հաճելի շինությունը հավատով է լինում։ Ինչու է շեշտում հավատը։ Հավատացեք, առանց հավատի ոչ մեկը չենք կարող հարաբերվել Աստծո հետ։ Աներևութ Աստծոն դու քթի եւ ոչ հավատի միջոցով շփվի նրա հետ, կարող ես։ Երբեք հնարավոր չի։ Երբեք։ Հավատը ինչ է։ Աներևութ բաների ապացույցը։ Հաճախ երեխաներին, որ պատմում ես Աստծուց, ասում ա, ինչ կլնի, արի շատ երկինք նայենք, երևի է քո ցույց տված վերևներից Աստված կերևա ու մենք կտեսնենք։ Երեխայի անմեղ հավատ։ Բայց մենք մեր երեխաներին էլ հավատի մեջ պիտի կրթենք, որ անընդհատ երկինք նայելով մենք Աստծուն չենք տեսնի, բայց մեր սովորական կյանքը ապրելով Աստծո խոսքի հիման վրա, ինչ կանենք, Աստծուն կտեսնենք։ Աբրահամին Աստված ուստի օր նշանակեց ու կանչեց, որ Աբրահամը հաստատ իմանա, իրեն սերունդ պիտի տա ու այդ երկիրն էլ է սերունդին ժառանգություն, ինչ ասեց, վերցրու զվարակ, վերցրու խոյ, վերցրու նոխավ, վերցրու թրջուններ, այդ խոշոր անասունները մեջտեղից երկու բաժին արա, շարի դեմ դիմակ, բայց ինչ եղավ, ամբողջ օր անցավ ու Աստված չերևաց Աբրահամին, Աբրահամը Աստծուն չտեսավ, եկավ իրիկուն, Աբրահամը բավականին էլ հոգնած էր, ինչու՞, թրջունները հա ուզում էին գային այդ ձողի մսերը կծեին, ուտեին, ինքը զբաղված էր, որ անընդհատ քշեր այդ գիշատիշ թրջունների, խորը սոսկում, խավար, խում իջավ Աբրահամի վրա, և այդ ժամանակ Աստված անցավ այդ զոհերի միջով, կրակի հնոցը բռնկեց այդ զոհերին, այրվեցին, ու Աստված համոզեց Աբրահամին, որ ինքը իր ուխտի Տեր Աստվածն է։ Աբրահամը տեսավ Աստծուն, թե չէ։ Գործնականում տեսավ, այո։ Մենք մեր կյանքի գործնական մասերով կարող ենք տեսնել Աստծուն։ Եվ ասում եմ, մեր հարաբերությունը Աստծուն միշտ պիտի լինի հավատով։ Ու տեսեք ինչ է պատվիրում։ Իսկ պատվիրանի գլուխը սերն է սուրբ սրտով ու բարի խրճմտանքով և անկեղծ հավատով։ Ո՞ր պատվիրանի։ Հիսուսի առաջին պատվիրանը ո՞րն էր։ Սիրի քո Տեր Աստծուն քո ամբողջ էությամբ, սրտով, հոգով, մտքով, մարմնով, հա՞, և սիրի քո ընկերոջը քո անձի պես։ Եվ մենք ընկեր բարի բանաձևը լավ տեսանք, նորից հիշեցնեմ, բարի սամարացու պատմության մեջ։ Ասում ա, գնում էր սամարացին, տեսավ ընկածին, մոտեցավ, խնամեց, ուշքի բերեց, պանդոկ տարավ, խոստացավ, որ ավել ծախսերն էլ կհոգա, ինչի է տեղավ ընկերություն։ Այո, եթե սուրբ գիրքն ասում, ես ու դու չասենք ոչ։ Եվ իմանանք, ինչի Աստծո ցանկացած Արարատ մեր ընկերն է կոչվում։ Որովհետև Աստված է բոլորի սարարիչը։ Եվ Աստված, որ մեզ արարել է, մենք իրար ընկեր համարենք, չհամարենք, չհամարելով ընդամենը մենք պիտի հակառակվենք Աստծոն, համարելով ընդամենը մենք պիտի համաձայնվենք մեզ արարող Աստծո հետ։ Բայց մենք տեսնում ենք այս սուրբ գրքի ճշմարտության մեջ, որ պատվիրանի գլուխն է սերը, մինչև չլինի պատվիրան, սիրուց խոսելը անիմաստ բան է։ Համաձայն եք։
Եվ մենք կարող ենք ասել 20 եւ 21-րդ դարում այդ ծեր բառը շատ շահագործել ենք։ Շատ ենք շահագործել։ Այն անգամ էլ ասեցի, այսօր էլ եմ ասում, ականջների տողարեք, մենք գնում ենք մարդուն։ Գիտես, Աստված քեզ սիրում է։ Որտեղ է գրված։ Բերեք, ինձ ցույց տվեք, որ ես համոզվեմ, դուք գաք ինձ ասեք, ջեմ, Աստված քեզ սիրում է։ Ես էլ ասեմ, հա, էլի ճիշտ եք ասում։ Եվ մենք շատ սխալ ուսմունք ենք տարածում մարդկանց մեջ։ Աստված միայն հավատի միջոցով, իր առջև խոնարհված, իր մեղքը ճանաչող մարդուն է սկսում սիրել, որը իր կամքի ազատ թելադրանքով ուզում է, որ այդ Աստված իրեն ների։ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպիսի ամեն հավատացող չկորչի, հապահավիտենական կյանք ունենա։ Բայց չհավատացողները, չհավատացողների վրա արդեն Աստծո բարկությունը կա։ Եվ մի բան լավ հիշենք, եկեք էլի հետ գնանք, եթե մական պարտես։ Աստված հարցնում է Աթամին, ինչի՞ ես ինձնից փախնում։ Ես ինչի՞ ես ծզենու չորեր հակել։ Ես ինչի՞ ես ծառերի հետևից իմ հետ խոսում։ Մենք մի լուրջ բան ենք հայտնաբերում, որ Սատանայի հետ գործարքի մտած մարդու մեջ իրեն խորթ մի բան էր ներպուժել, վախը։ Դրա համար Քրիստոսը իր առաքելության 3 տարում շատ անգամ մեզ ասեց. Մի վախեցեք, ես եմ, ձեր Աստուծ, մի վախեցեք Քրիստոսով։ Բայց եթե Քրիստոսը չկա, սարսափի Աստուծուց։ Ինչի՞, Աստված բարկացած է մեղքի վրա, և Աստծո արդար ծասումը պիտի իջնի յուրաքանչյուր մեղքի վրա։ Եվ, այսօր, ես ձեզ հետ ներառյալ։ Եվ եթե շարք կանգնենք, ես խոստանում եմ, բոլորիդ առջևում ես կկանգնեմ։ Մենք շատ ցասումներ ենք կրում մեր կյանքում։ Ինչու՞։ Մեր չխոստովանած մեղքերի համար, մեր անորելությունների ու հանցանքների համար, Աստված պատահականորեն ոչ մեկիս ոչինչ չի տալիս։ Աստված տալիս է այն, ինչ որ մենք վաստակում ենք։ Բա ի՞նչ անենք։ Ազատագրման ձևը Աստված է հորինել։ Եթե մենք ամեն մեր չարությունը, մեղքը, անիրավությունն ու հանցանքը խոստովանենք, Քրիստոսը չհիշելու պայմանով ուր է գցում ծովի անդունդը։ Եվ այդ անդունդում իսպար չի հիշատակում մեր մեղքերը, և մենք այդ ժամանակ կազատագրվենք մեղքի լիակատար ներգործումից։ Եվ ինչ է ասում, այդ սիրուց հետո սուրբ սրտով ու բարի խրճմտանքով ու անկեղծ հավատով մենք կարող ենք ապրել։ Այսօր մենք ինչի չենք կարողանում իրար նկատմամբ բարի խրճմտանք ցուցաբերել։ Բարի խրճմտանքով, տեսել եք, մեկը նստի են մյուսից բամբասի, ասի խիղճս այնքան ա բարիացել, սկսել եմ ես մեկից բամբասելը։ Լսել եք սենց բան։ Չէ, հակառակը, մենք մեր բամբասանքները միշտ թաքուն տեղերում ենք անում։ Մեր չարախոսությունները ուզում ենք մարդու թիկունքից լինի, բայց ամենասոսկալին մի բան է, որ մարդու ծածկում ենք, բայց Աստծուս չենք կարող ծածկել։ Ասում եմ, որոնցից խոտորելով ոմանք փուչ խոսքերի ետևից գնացին, օրենքի վարդապետ լինել ուզեցին, բայց իրենք իրենց չեն հասկանում, ինչ են խոսում, ոչ էլ այն բաները, որոնց վրա պնդում են։
Մի քանի օր առաջ իմ ծանոթներից մեկին լսում եմ, երևի սուտ չլինի մի 16-17 տարի իրար չենք հանդիպել, եւ դեր իրափուչ դատար ունայն սուրբ գրքով չհիմնավորված բաները պնդում ա, դարձել ա մի նոր եկեղեցու հիմնադիր, եւ ինքը դրանից շատ ա շոյվում, ու խոսում ա, սուրբ գրքից ա բառեր վերցնում, բայց մեկնաբանությունը իրենն է, մենք Քրիստոսով հաղթած ենք, մենք Քրիստոսով ազատ ենք. Ինչից ես ազատ, ինչին ես հաղթել։ Գիտեք, եթե ես իրական հաղթած մարդ եմ, գալիս ու ասում եմ, «Էս ինչ պատերազմում, էս ինչ բռնում, հաղթել եմ»։ Չէ՞։ Անանուն հաղթանակներ չկա։ Ովքեր են դառնում անանուն հաղթանակի հերոսներ, որոնք այդ կռիվներից հեչ խաբար չեն։ Համաձայն է։ Քաչն ազատ է, ոչ մի բանից խաբար չէր, ասում են նախ Նազարը գիտեր, թե ինքը ով ա, մեկ էլ իր տակի խեղճ ձին, թե ինչ ան պետք մեկնա իր վրա նստածով։ Երբեմն մենք այդպես քաչն ազարի կերպարանքով մարդկանց ենք հանդիպում, ի՞նչ է այս մարդկանց ուզածը, նույն եթեմական պարտեզի խաբեությունը։ Սատանան խաթել է, անուն ունենա մեծ երկրի վրա, բա երկնքում, բա Աստծո արդար դատաստանի ժամանակ։ Ես էս վերջերում մի գիրք կարդացի, մեկը տեսիլքով երկինքն ա տեսել, ու տեսել ա իրանք եկեղեցին մեկ երկու հաճախած, որ պատեր մեծացած մի մարդ գնացել նստեց Պողոս Պետրոսի շարքում, Հիսուսին ասի, դրան են չի ես թողել նստիտը։ Ասել է նաքուրն ա, վաստակել է կե նստելատ է։ Ա, Հիսուս ճան ասել ա, սետ ինչ արեց, որ էտ աթորնել վաստակեց։ Ասել ա իրա անգրագետ, անուս, խեղջ ու կրակ վիճակով, իրեն մի ուտելու փող էր վերցնում, մնացած ինչ աշխատում էր, գնում էր, որ ավետարանի գործը հաջող գնա, ու ամեն տեղ ուզում էր մարդկանց վկայել, չնայած որ իրեն լսող չկար, շատերը մտածում էին, «Էս մուրացկանը ինչ պիտի պատմի, որ ես էլ լսեմ»։ Բայց իր կյանքի գերագույն նպատակներ, որ իմ թագավորության համար մի բան վաստակի, ու այդ վաստակը իդ գահնա, որ նստելա։ Հավատացեք, մենք էլ հասնենք երկինք, պիտի շատ շատերին ուզենանք ինչ որ աթոռներից իջեցնենք, տարբեր տեղեր նստացնենք, բայց փառք ամենակարողին, որ ինքն է արդարության դատողը և մեր ասելով փոփոխություններ չի մտցնելու։ Նայեք, ես ձեզ մի բան ասեմ, հիշում եք, լրտեսները եկան, գնացին Երիքով, այս Ռահաբ անունով անառակ ես կինը այս լրտեսների ընդունեց ու խոսքի բռնվեց, ասում ա, լսեք, դուք էն ազգից եք, որ լսել եմ, կարմիր ծովը ճեղկվել ա, դուք ցամաքի նման անցել եք։ Շատ շապերս մտածում ենք, ես անառակ գնանիք երևի հեչ հերքները մի տեղ չի հասնում, բայց շատ նամուսով գնանիք, ես լուրջ բաների են հետևում։ Եթե ասում ա, տենց ա, դուք հաստատ ես քաղաքն էլ եք գրավելու այդ ձեր Աստծո շնորի, բայց ինձ մի բան խոստացեք, ես նենց կանեմ, ձեր կյանքին վտանգ չի սպառնա, դուք քաղաքից դուրս կգաք կգնաք, քաղաք մտնելուց Ռահաբը հավատում ա, որ սրանք պիտի գան այդ քաղաքը գրավեն, ասում ա, ես մի կարմիր պարան կփաթաթեմ մի տան, այդտեղ կլինեն իմ հարազատները, ինչ կլինի, մի կոտորեք։ Հիմա եկեք, այս անառակ կնոջ կերպարը դնենք այս 12-ի կողքին, հետ են գնացել, ժողովուրդն ասում են, թե ինչ տեսակ, ինչ ենք անելու, տասը ասում են, էսի անհնար բան ա, Ռահաբ իրանց ասելա, չէ՞,
ձեր աստվածը ծովը չեղկեց, ուրեմն էստեղ էլ կբերի։ Սրանք հսկաներ են, մենք դրանց երկիրը գրավող չենք, սրանք զենքեր ունեն, սրանք կրթված զինվորներ են, մենք անկիրթ հասարակություն ենք։ Ինչ էր? Վառ Ռահաբն էլ ձեզ հուշեց, ձեր աստվածը, էդ ինչի՞ չեք ապավինում, կարմիր ծովը չեղկող ու ձեզ տանող Աստծուն, եկել եք էստեղ, դուք եք քաջը, հերոսը, էնա որ սուրն ու թուրը չունեք, մի քիչ էլ բոյ որ ունենայիք, էլ տեղն ու տեղը Երիքովը կգրավեիք, հա՞, երբեմն մեր կյանքում էլ այս տեսակ, եթե հանկարծ ես մի 30 սանտիմ էլ բոյ ունենայի, հա՞, մի քիչ տեսքս էլ սիրունը ներ, գիտեք ինչ կան էի, աշխարհը կգրավեի, բա իմ նման մի 30 սանտիմ բոյով ու սիրունները ինչի չեն գրավել, հա՞, ու տեսեք ինչ է ասում, ու պնդում են սրա վրա, արդ գիտենք, թե օրենքը լավ է, եթե մեկը այն օրինավոր կերպով է գործադրում, բայց թող իմանա, որ արդարների համար չի օրենքը, հապա անորենների, անհնազանդների, անբարիշտների, մեղավորների, անսուրտների, պիղծերի, հորն ու մորը խփողների, մարդասպանների, օրնիկների, արուագետների, մարդ գողացողների, ստախոսների, սուտ երթում անողների և ուրիշ որևէ բանին հակավորը հակառակ է ողջամիտ վարդապետությանը։ Ուրեմն, մեզ պետք է Քրիստոսի արդարությունը, որը օրենքի այդ կետերի ձեռք մնանք։ Եթե այդ արդարության պատմությանը չլինի, ես ու դու ինչ կլինենք, կլինենք անորեն, անհնազանդ, անբարիշտ, մեղավոր, անսուրբ, պիղծ, հորն ու մորը չհարգող, խփող, մարդասպան, օրնիկ, ես այս բառը չեմ ամաչում արդեն օգտագործելուց, որովհետև անկեղծ մի բան պիտի խոստովանեմ, անգամ քրիստոնյա անունը կրող, շատ կանանցից լսել եմ իրենց տղաների, եղբայրների, ամուսինների, հայրերի արած անառակությունը արդարացնելը, տղամարդ են էլի, իրանց կարելի է, այդ նենց մեղկա, որ երկու հոգով են անում, եթե իրեն կարելի է, ուրեմն մի կնոջ էլ է կարելի, և ոնց բերանը չի պապանձվում, որ դու էդ բերանով Քրիստոսի անունն ես կրում ու արդարացնում ես ես տեսակվան անողին, հը՞, և ինչի է մեզ բանը շեշտում, որովհետև մի քանի օր առաջ էլ մի փաստ լսեցի, դրանից էլ եմ զարհուրած, բայց նաև իմ մեղքի չափն եմ ուզում բոլորիդ խոստովանեմ, միասեռականները ուզում են իրենք էլ Երևանի փողոցներով շքերթանեն, տեսեք ուր ենք հասե, այո, զարմացեք ու իմ նման ծույլ մի գտնվեք, գնանք ու աղոթենք, որ այդ փխտությունը չորանա ու մեր փողոցները դրա ականատեսն ու վկան չլինեն, որ մարդը ինչ կան ա իր սահմանը կորցրել։ Եվ ավելի զարհուրելի մի փաստ ասեմ, Հայաստանում չգիտեմ որքանով է ճիշտ, ուրիշից լսած տվյալն եմ ձեզ ասում, գրանցված 15,000 տղամարդ միասեռական կա, որ իրենց գրանցել են տվել անվանական, և 10,000 կին, ես անկեղծ որպես քրիստոնյա աղաղակում եմ ու ասում, մեր շնորհալի հայրապետի բարերով, Տեր, չորացրու ես չար սերմերը, որ վաղը մեր երեխեքը այս պղծության վարակի միջով հանկարծ չանցնեն։ Եվ տեսեք ինչ է ասում, այս բոլորը ինչ-որ թվարկեցինք,
հակառակ է ողջամիտ վարդապետությանը, որը համաձայն է երանելի Աստծո փառավոր ավետարանին, եւ որը ինք հանձնվեց։ Ինչը այդ ողջամիտ վարդապետությունը Աստծո փառավոր ավետարանն է։ Ուրեմն այսօր ես բոլորիդ մի խնդրանք ունեմ։ Լինեք կին, լինեք տղամարդ, ով ուզում եք եղեք, ինչ տարիքում ուզում եք եղեք, իմացի, որ քո արած անառակությունը առաջին հերթին Աստծո դեմ է, ու Աստծո թասումը պիտի գա քո վրա, եթե ծունկի չգաս և քո Աստծոն անկեղծ չասես, մեղայ Աստծո, ների ինձ Տեր, ու պայմանը մեկը չլինի, որ գրանցես, գնա ու սրանից հետո մեղք մի գործի։ Ամոթ չի քրիստոնյա հավաքներում սես բաներ են խոսում։ Եթե մարդիկ անում են ամոթ չի, խի խոսել ամոթը, դեմն առնել ամոթը, տեսեք մի գրիպի վիրուս տարածվում է, բոլորը սարսափում ենք, այսօր ամենա փաստացի տվյալն ասեմ, այդ գրիպի վիրուսի տրամլետն է ստեղ բացակայա, անտանելի է, ծանրա, մարդու առողջությունը քայքայող է, բա այս անսուրբ բաները ինչ կան քայքայող են, և հրոմեացից թղթի մեջ գրված է, այս բաները, անառակությունները ու այս միասեռականության փափագը ունեցողները Սուրբ գրքում գրված են, նրանք իմանալով Աստծո կամքը հակառակ արեցին և դրա արդար պատիժը կրելու են։ Եթե Աստված չի զլանում պատժելու, մենք որպես Աստծո տնտեսություն անպայման այդ բաները պիտի խոսենք։ Ձեր տան մեջ եղող անառակներին երբեք մի արդարացրեք։ Գոնե երեսներդ կախեք, գոնե հանդիմանեք, մեկ ան նրանք, եթե այդ չար ճամփից հետ չկանգնեն, իրենց հավիտենականությունը, դժողքը, որ սարքվել է Սատանայի համար, Սատանայի հետ դժողքում են անցկացնելու։ Մենք բոլոր չարություններին, մեղքերին ու անօրենություններին կանգնենք ու ասենք, մերժում ենք ու հրաժարվում ենք։ Մյուս բանը, եկեղեցին մինչև ժողովրդի ճիշտ դարդուցավը չիմանա ու ճիշտ աղոթքը չմատուցի երկինք, Աստծո բժշկարար զորությունը չի գալու։ Տեսեք Եփեսոսի նման մի հեթանոս սեռական տարբեր բաների մեջ սանձարձակ ժողովրդին Աստված այցելություն արեց։ Եթե աղոթենք այսօր մեզ այցելություն չի անի, կամի, խոնարվենք, փոխվենք, մեր կյանքերը սուրբ թող լինի Տիրոջ առջև, և մեր աղոթքներով մենք կարող ենք ուրիշ մեղքերի մեջ թավալողների էլ օգնենք ու դուրս բերենք այդ վիճակից։ Տերը թող իր զորությամբ մեզ հետ լինի, մեր Տիրոջ անունը Հիսուս Քրիստոս է, և այսօր մենք մեր մկրտության ուխտով որդե գրվել ենք, Հիսուս Քրիստոսի անունով արդարացել ենք մեղքերից, ազատվել դևերից, ուրեմը գնանք ու ըստ պատշաճի ծառայենք մեր Աստծոն, ամեն։